Ναι, η Κύπρος είναι το σπίτι Κύπρος μου. Κύπρος να μπατ σύρτος αέσταν. Σπάσβατ, σπάσι γκρε, τσιμόρανα. Ανδρέα, δε με ατκένα τσάσα. Ουρελ λίνες, ουρελ γκένας μη στυσίρ μένκο κορκίνεκ. Ον τσάσα. Ուզում եմ հունական voice-ի մասնակց։ Օ, շատ լավ է։ Ես քեզ կերկրպ ագեմ։ Արդի։ Հայրիկ։ Ձեր ընտանիքի անդամների մասին ցավոք դեռ որևէ տեղեկություն չկա։ Ներկապային քաղաքը գտնվում է Իսլամական պետության գրոհայինների վերահսկողության տակ։ Արփ, ինչի՞ հուսահատվիր։ Ամեն աստծո օրոթակայան կերտամու կսպասի։ Պապ ջան, հասկանում եմ, որ դու ուզում ես, որ ես հայ աղջիկա հետ ամուսնանամ, բայց եթե սիրում ես, եթե գտնում ես, որ առանց իրա չես կարող, ամուսնացի։ Արի ամուսնանանք։ Գիտես, որ ուզում եմ, չէ՞։ Պայմանավորվեցինք։ Մինչև բանակ զորակոչվելս կամուսնանանք։ Իսկ կամուսնանալու մեկի հետ ու մտածել ուրիշ մեկի մասին։ Առնվազն անազնիվ է։ Սիրում եմ քեզ, Մարիա։ Մենք երկուսս էլ սիրած մարդիկ ունենք, ովքեր սպասում են մեզ։ Պետք չի ամեն ինչ փչացնել հանուն մշուշոտ ապագայի։ Իսկ եթե մեր ապագան հիմա այստեղ է որոշվում։ Ես այդպես չեմ կարծում։ Իսլամական պետության գրոհայիններին հաջողվել է գրավել սիրիական դերաքաղաք։ Երազիմ երկի։ Չմորանաս ինչ արյուն է ասում քո երակներում, ու չմորանաս, որ հայս։ Ոչ է երջատ ոյսըտ մեր։